Բարևձեզ, ես Սուսաննա Մամիկոնյանն եմ, սովորում եմ ԵՐՆԻ-2 դասարանում։ Այսօր կցանկանայի ձեզ ներկայացնել, թե ինչ է Պատմելի Պապիկը հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, որոնք եղել են խորհրդային շրջանում։ Դա քո նախագիծն է եղել։ Դա եղել է իմ նախագիծը, որը մենք կարել ենք երբ տանն էինք, հեռավար դպրոցի ընտանեկան նախագիծ է եղել։ Գուցե ես մի քիչ հուշեմ, որ նախագիծը կոչվում էր հիշողություններ Հայաստանում բնակվող ադրբեջանցիների մասին, քանի որ խորհրդային տարիներին լավ հարաբերություններ այն եղել, ես էլ մի գյուղում եմ ապրել, որտեղ կողքի իրար հետ բարեկամություն են արել, այդ նախագիծը վերհանեց շատ հիշողություններ։ Մեր սովորողների ծնողները պատմեցին, պապիկները պատմեցին, թե ինչպիսի շփում հարաբերություն այն եղել, որը ցավոք 90-ականից հետո արդեն փոխվեց այլ ոլորտացած։ Հիմա տեսնենք Սուսաննան ինչ ասում է։ Իմ պապիկը բնակվել է Արտաշատում և մի փոքր ավելի պատմելով եմ ասեմ, որ այն ժամանակ պապիկս արկու վաճառով էր զբաղվել և գնացել է գյուղեր, օրինակ գնացել է այժմյան Վարդենիս գյուղը, այդտեղ ապրել են ադրբեջանցիներ, նրանք իրար հետ միասին շատ լավ հարաբերությունների մեջ են եղել։ Իմ պապիկը անգամ ընկեր է ունեցել ադրբեջանցի, այդ ժամանակ դեռ Հայաստանն ու Ադրբեջանը այդ կարգի լարված հարաբերություններ չէին։ Իմ տատիկի խոսքերով անգամ ադրբեջանցիները իրենց հյուրասիրում էին մի քանի բանի, երբ իմ պապիկս գնում էր միջք էր իրենց մոտից գնում, որպեսզի վաճառեր, իրանք ինչ-որ մի հատ բան պատրաստում են և որպես հյուրասիրություն ուղարկում են իմ տատիկին, բայց ցավոք մեր օրերում այդպիսի հարաբերությունների մեջ ենք, արդեն ադրբեջանցիներ շատ լարված ենք և իմ համար դա շատ ցավոտ է, քանի որ ես ինքս շատ կուզենայի ունենայի շրջապատ Ադրբեջանում և հարևան որպես երկրներ կուզեի հարաբերությունների մեջ։ Այո, շատ կուզեի, որ լարված հարաբերությունների մեջ ունեի իմ հարևան երկրների հետ և ունենայի ընկերական հարաբերություններ։ Այստեղ որ նշում է պապիկը առևտրի հետ կապված, այո, այս ժամանակ Ադրբեջան, Թուրքիա, Պարսիկները լավ հարաբերություններ, երբ դուք Արատեսից եկաք Սելիմով, չէ՞, Սևանալիչ, քարվանսարայով անցաք, չէ՞, Ձերիջևանալիչ։ Մեզ Տիարբերյանն է պատմել, որ այնտեղ ապրել են ադրբեջանցիներ այն ժամանակ։ Առևտուր անողները այն ժամանակ ջորիներով, չէ՞, ուխտերով, ձիերով գալիս էին, Իջևանում էին այդտեղ, հանգստանում էին, հետո ճանապարհը շարունակում էին, քանի որ այս տարածաշրջանի երկրները միմյանց հետ լավ առողջարկի մեջ են եղել։ Ովքեր առևտրով են զբաղվել, ինչպես պապիկը, նրանք ավելի շատ են շփվել։ Նրանք իմ հայրը եղել է վարորդ և ավելի շատ է շփվել, քան ասենք մի մարդ, ով չի եղել վարորդ, առևտուր չի արել, փասիր է եղել, նա շփումը թույլ է եղել պատմելու բան չունի։ Համար քո պապը շատ բան ունի։ Այս քանը ինչքան որ ճիշտ է նշում, Տիարբերյանի պատմածով, այդ Արատես գյուղում այդ շրջանում ապրել են թուրքեր, ադրբեջանցիներ, բայց նրա ասելով նրանք ապրել են ոչ այնքան լավ վիճակում, և երբ որ նրանք արդեն այդպես դուրս են եկել, նրանց տները քանդել են և ճանապարհներ են սարքել, մեքենայի ճանապարհները այդքան։ Եվ չի ասել, երբ են դուրս եկել։ Ասել է, բայց կոնկրետ չեմ հիշում երբ։ Ունակ դու կտրամաբանես ադրբեջանցի երբ դուրս եկան մեր Հայաստանից, չէ՞ որ ապրում էին Հայաստանի տարբեր գյուղերում, ինչպես Արատեսում ասեցին, երբ դուրս եկան բնականաբար, ինչի պատճառը։ Եվ խոսքը գնում է 88-ից 90-ականի պատերազմի ժամանակ, չէ՞ որ մեկից։